Հայաստանում հատված են նոր կարմիր գծեր, դիմակավորված հատուկ ջոկատայինների ներխուժում Էջմիածին, բախումներ կենտրոնում ամենայն հայոց կաթողիկոսը, հանրային դիմադրություն իրավապահներին ի պաշտպանություն եկեղեցու, ինչի հետևանքով ԱԱԾ-ականները հարկադրված էին հեռանալ Մայրաթոռից։ Նրանց թիրախում հայ եկեղեցու երկրորդ արքեպիսկոպոսն է։ Փաշինյանը գիտեր, որ Տեր Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը այսօր լինելու է Էջմիածնում գլխավորելու քահանաների ժողովը։ Ինչու չեն համաձայնել, որ նա քննչական կոմիտե ներկայանա այդ ժողովից հետո, ինչու կազմակերպվեց կատարվածը, մինչև ուր կարող է հասնել այս գործընթացը։ Ամենակարևոր հարցը՝ իրավիճակը փրկելու ինչ հնարավոր սցենարներ կան հաշվի առնելով հանրային աջակցությունը եկեղեցուն և ամենայն հայոց կաթողիկոսին և բացահայտ դիմադրությունը Փաշինյանին։ Այս պահին Շիրակի թեմի առաջնորդը քննչական կոմիտեում է, նրան ձերբակալելու, այնուհետև կալանքի միջնորդությամբ դատարան տանելու որոշում կա։ Ալֆա Նյուզի լրատվականը ուղիղ եթերում կներկայացնի այսօրվա և շաբաթվա գլխավոր գործընթացը բոլոր մանրամասներով և վերլուծություններով, երեք խմբագրություններով՝ Երևան, Մոսկվա, Լոս Անջելես։ Միացեք երեկոյան ճիշտ 9-ին։